Ախալքալաքի սպորտ դպրոցում սեղանի թենիսի պարապմունքները շաբաթական 3 օր է։ Սաները բաժանված են երկու խմբի՝ մեծերի եւ փոքրերի։ Ամեն տարի մարզիչ Պողոս Չոլախյանի սաները մասնակցում են Վրաստանի տարբեր քաղաքներում մրցումների եւ վերադառնում հաջողություններով։ Մրցումներ ամեն տարի կանում ենք, օրինակ 2 օր առաջ կանացել ենք Նինոս Մինդա։ Տարել էի տեղոցը 6 հոգի, տարել էի 4 հատ փոքր էի տարել, ժեքատ մեծ 7 հոգի մերսման էի կանացի։ Ու արդեն երեխաները իրանց դերսևորեցին լավ որակով, այնտեղ քաղաքի մի 4-4 հոգու կերեցին։ Ու կային ուժերներ, մեր մոտ մի քիչ մեծերին կարվեցին, փոքրերին կարեցին։ Ու մերսումները համեմատաբար լինում է։ Ես տարի վերջացավ, ես տարի գնացել ենք Թբիլիսի, գնացել ենք Սկալդոբո ու միշտ մասնակցում ենք ու քո ենք, ոչինչ։ Պրոֆեսիոնալ դառնալու համար առաջին իսկ պատճառը դպրոցի պայմաններն են, սակայն այստեղ երեխաները պարապվում են չափի մեջ բարձր որակով։ Պրոֆեսիոնալ ես դպրոցում չենք կարողանում սարքենք, որովհետև դպրոցը մի քիչ թույլ է, տեղերը քիչ են, ծուրտ է, անդերցարան չկա, բայց ամենայնդեպս լավ են, գոհ են, ծնողներն այն գոհ, երեխաներն էլ գալիս են ու ուզում են սովորել։ Տաղանդավորները շուտ կսովորեն, ասենք 100-ը 6 ամիս կանա, ինքը տենիս խաղա։ Ճիշտ է, ասենք կանդիդատ մաստերասպորտ, մաստերասպորտ չեն դառնա, պիտի շարունակեն հետո հետագայում, բայց խաղալ լավ սովորենք է։ Տարիքային համեմատությունը լինի մոտավորապես 2 տարի, եթե ասենք լարիվության փոքր առնեմ մեծի հետ, մի քիչ լավ չի ստացվի էլի, համեմատաբար 2 տարին ոչինչ, որ իրար հասկանան, որ իրար չխանգարեն, մեկին չճանշեն։ Ընդունելությունը ամեն տարի ես արձակուրդից հետո ընդունելություն կատարում եմ ու ընթացքում է, լավ ուզում է։ Գալիս է, ստուգում ենք, եթե մի քիչ որոշ չափով տաղանդ ունի, օրինակ ես երեխեքը լարիվությամբ չէին իմանում, բանով են սովորել, պատի հետ, ռագետի հետ, բաբշե խաղալ չէին իմանում։